ավելի արագ, հարմար և հասանելի։ Vivaro Mobile. Կայքի բոլոր հնարավորությունները քո բջջեինում։ From these elections? One question, another one. I'll answer first. Thank you very much. And I'll say the same thing here. My answer and the interview today is very simple. I'd like to congratulate all citizens of Republic of Armenia with this day. It's an important day, a day of election when the power of people
is expressed. It's the right time for people to say in what type of a country they would like to live. It's the time for people to decide the future of their own families and also their children. So the message is simple. Congratulations, congratulations. Would you please, everybody, make sure that your duty as a citizen is fulfilled. Thank you very much. Mr. President. Yerken mi bana hayırlı kalsın. Vur barbar ol. Uzmek yumruğu barbar olasın. Şatla. Dorva. Ne dorva barbar şat bazı. Andre ve galiz desun. Şatla. Uzmem şnoravur el. Մեր ժողովրդին, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին, այսօրվա արդիվ ընտրությունների օր է, ժողովրդը իր կամքը պետք է արտահայտի և ժողովրդի իրավունքն է, և քանի որ սա կարևորագույն իրավունքն է մեր ժողովրդի, հետևաբար տոն է։ Եվ ես հույս ունեմ, որ մեզնից յուրաքանչյուրը այդ տոնը կնշի իր պարտականությունը կատարելով, գալով իր ընտրական տեղամաս և ընտրելով, ընտրելով ազատ, անկաշկանդ և անկախ, անկախ նրանից, թե ինքը ում է իր ձայնը տալու։ Իսկապես ես հույս ունեմ, որ այս ընտրությունները լինեն ազատ և անկախ։ Եվ հետևաբար սա պետք է լինեն ընտրություններ ապագայի համար, որտև յուրաքանչյուր ընտրող պետք է մտածի և դատի իր խղճով, մտածի իր ընտանիքի մասին, իր երեխաների, և նաև այն պատասխանատվության մասին, որ ինքը կրում է, որտև պատասխանատվություն կրում են բոլորը մեր երկրի ապագայի համար, և նախագահ, և վարչապետը, և ազգային ժողովը, և ազգային ժողովի նախագահը, և նախարարները, բայց նախ և առաջ յուրաքանչյուր քաղաքացի, և սա յուրաքանչյուր քաղաքացու համար իր պարտականությունը և պատասխանատվությունը ցուցադրելու պահն է, այնպես որ կրկին անգամ ուզում եմ ձեզ շնորհավորել ընտրությունների արդիվ և մաղթել, որ մեր ընտրությունները լինեն իսկապես ազատ և անկախ։ Thank you.